Sahar Tagamasi Yeruzangvatsi 10-ort shenkum 48 bnakaran ka, voriz miayn 23-n en bnakeli, myusnere tayner sharunak kokhpvats en. Yekort harki bnakishn ornak stipvats e yeghel sepakan michotsnerov barekarkhel yerort harki harevani patashkambe, kani vor na hanrapetutyunits batsakayum e isk patashkambe khandvelu depkum irents glkhin piti tapfer. Bnakishnere bogokum en naev vor datark tnerum arnetner en vghtum. Es 5-ort harki tunes arachi hargits 1000 ankam vata. Hazar ankam, nuyne im kokhki 4-ort harga. Չգիտենք, չգիտենք, մեկն ասում է ինձ տունը պետք չի, եթե տունը պետք չի, շատ շատերի պետք է։ Տան գանապրեմ, որ նման բաները չլնի։ Սաղ ձմեռը ես իմ տանից կռիս եմ բռնելի սեղը։ Կողքի սենյակից մտնում եմ կռիսն իմ տուն։ Ալավարդու քաղաքապետ Արտավազ Վայոսյանն ասում է, որ առնետների առկայության պատճառը ոչ թե բացակայնակիցներն են, այլ շենքի առաջին հարկում տիրող հակասանի տարական վիճակը։ Ինչի են վերաբերում այդ ազատ բնակարաններին։ Այդ ազատ բնակարաններ հենց այդ աղբակույտերի ցածրը բարձրացել, որից հետո էլ հենց այդ աղբթափողի բնակարան է մտել։ Ընդհանուր շենքի առումով կասեմ, որ շատ անքաղաքավարի են մարդիկ, շատ անուշադ իրենք եղտոտ են պահում, հատկապես էս առաջի մասը, որ հենց պատյեստից դուրս են գալի, դիմացը լրիվ աղբա։ Մեքենաներ առանց սարքի վիճակում, որ պիտանի չի ու երեխեքը բարձրանում են վրեն, վեր են ընկնում, կեղտոտ ավելորդ ձիբիլի, ինչ ասեմ, նույնը շենքի հետ էլի առանց օգտագործման մեքենաներ են կանգնացրած, նորից ձիբիլի կույտը հավաքվում։ Պարոն Վարոսյանը կոչ է անում նախ վերացնել ներկայիս հակասային տարական վիճակը, ապա նոր դժգոհություն կամ պահանջ ներկայացնել այն բնակարանատերերին, որոնք այդտեղ չեն բնակվում։ Եթե մարդ իսկապես բնակարան ունի, որ իրան անհրաժեշտ չի և պատրաստ է հետ վերադարձնի, եթե դա համայնքային սեփականություն է, դեռևս սեփական աշխարհ չի, իհարկե մենք գոյի մեկի չենք մերժի, բազմաթիվ դիմումներ ունենք բնակարանային պայմաններ բարելավելու, նոր բնակարան հատկացնելու, մենք միայն դրանից ուրախ կլինենք, որ մեր բնակարանային ֆոնդը, որից մենք հարցում կլինենք, այդ քաղաքացիների բնակարանային պայմաններ բարելավել, կավելանա նրանով, ընդամենը մեր ռեսուրսների հարցում կավելանա։ Շենքի նկուղային մասում աղբակույտ է գոյացել, բնակիչների խոսքով իրենց մեղքի բաժինն այդտեղ չկա, նրանք բողոքում են, որ շենքի նկուղային մասը երիտասարդների համար հավաքատեղի է դարձել։ Երեխեք հավաքվում են, երիտասարդները դպրոցական է դասի չեն գնում, գալիս են ստեղ անցկացնում ամարձմեր, ծխմ, մի հատանակահարություն էր կլնի մեր տակին, շատ անհարմար վիճակ է ստեղծված, ստեղ կարելի ասել, ամեն ինչ կկատարվի։ Քաղաքապետ Արտավազ Վայոսյանի խոսքով շենքերում առաջին հարկի աղբակույտերն առաջանում են հենց շենքի բնակիչների մեղքով, և արդարացի չէ, որ ամիսներ շարունակ աղբը ոչ սահմանված վայրերում թափելուց հետո բնակիչները բողոքում են ստեղծված հակասային տարական վիճակից։ Այն դեպքում, երբ շենքի հարևանությամբ կան աղբարկղեր և աղբատար մեքենաները սահմանված կարգով ամեն օր աղբահանություն են իրականացնում։ Ճիշտ չեմ համարում, որ դա բոլորս ընդունենք, որ քաղաքապետանի պարտականությունն է, որոշ անպարտաճանաչ քաղաքացիների կողմից ոչ սահմանված վայրերում կուտ աղբատարկղը հեռացնել։ Ամենայն դեպս հարցը ուսումնասիրվում է, եթե գոնե մինչև հիմա տուգանային միջոցներ չեն օգտագործվել, ապա խնդրի լուծման գործում գոնե ոչ թե տուգանքի ձևով, այլ իրենց հասանելի վճարումները գոնե պետք է կատարեն, որ համապատասխան կառույցներն էլ վերականգնեն նորմալ վիճակ։ Նախկինում շենքի այդ հատվածում խանութներ են եղել, մի սենյակն էլ նախկին քաղաքապետի հանձնարարականով շենքի տարեցնային է տրվել նարդի խաղալու համար, այժմ այդտեղ աղբից բացի ոչինչ չկա։ Այս տրուբեքը պատրվել է ձմեռը, են սառածալ է, հետո տրակել այկել աստեղ բացվել է։ Երկրորդ հարկում եմ ապրում, հենց անմիջապես իմ տակն է անգնում և բոլոր ես պատեստավորի։ Սարքվել է անասնակում, կարելի ասել, մնում անասում պայնավելավա, հոտը տալիս է մեր տուն, փուլ է գալի, կանալիզացիան որ հոսքը գալիս է թափում աստեղ, եթե հիմքը խախտվեց, փլվեց, շենքը նստելու է, սա կարելի ասել երկրորդ կարգի վթարային շենքա, ոչ մեկը հաշվի չի առնում։ Տիկին Ասյան ասում է, որ շենքի բնակիչները բազմիցս դիմել են համապատասխան մարմիններին, բայց այդ հարցը միշտ անուշադրության է մատնվել։ Շատ ֆոնդեր կա էլի, ես ասենք հիմնադրամները կանա, բայց քան ֆոնդերի քննատե շենքի մաս չկա, որ կրիշի չէ ցուլա գալի, քանի դա այսպես է քայքը դրացել քաղաքի արաբաձի քաղաքական։ Ալավարդու քաղաքապետ Արտավազ Վայոսյանն ասում է, որ ԲՇՏ-ին և հարկային բաժնի տեղ աղբահանության վճարներ հավաքագրող տեսուչներին 3-9 և 3-10 շենքերի վճարների վիճակն ուսումնասիրելու ու ներկայացնելու հանձնարարական է տրված։ Երրորդ զանգվածի 10-րդ շենքի հարցին համապատասխան լուծում կտրվի ուսումնասիրություն անելուց հետո միայն։
Մենք համատեղ ջանքերով իրենց կողմից իրենց պարտավորությունները կատարել դեպքում մենք մեր պարտավորությունները ճակերտներում եմ ես պարտնասում կկատարենք, քանի որ մեր պարտավորությունները կայանում է ախպարներից ախպը հեռացնելու, ոչ սահմանված այլում ապահովելու համար պատասխանատու են հենց իրենք բնակիչները, որ նման բան յուրաքանչյուրը ինքն իրեն դրի թույլ չտա, նաև հարևանին դրի թույլ չտա, որովհետև վերջին հաշվով իրենք իրենց համար ստեղծում են հակասանիտարական վիճակ շենքի շրջակայքում կամ հենց շենքի ներսում։ Էմմա Պետրոսյան, Գևոր Քոչինյան, Լուրեր։